Ֆրանսիայի արտգործնախարարության պետքարտուղար Ժան Բատիստ Լումուանը Երևանում հանդիպել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարազատների հետ։ Այդ հանդիպումը, որը բավականին նշանակալի քաղաքական ազդակ է, տեղի է ունեցել նրա Երևան կատարած այցի ընթացքում, ինչն էլ իր հերթին տեղի է ունեցել հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցի առիթով Ֆրանսիայի պատվիրակության այցի շրջանակում։ Այդ այցը եղել է բավականին բարձր մակարդակով պետության երկրորդ դեմքի սենատի նախագահի գլխավորությամբ։ Ֆրանսիայի այդ քայլերն անկասկած բխում են տասնամյակի վեր Փարիզի քաղաքականության տրամաբանությունից, որում առանձնահատուկ տեղ է ունեցել ոչ միայն բարեկամական վերաբերմունքը Հայաստանի հանդեպ, այլ նաև հայկական հարցի, հայոց ցեղասպանության միջազգային գործընթացում ըստ էության ոչ ֆորմալ դրոշակակրի առաքելությունը։ Դրանից զատ, սակայն, Ֆրանսիայի այս օրերի ուղերձներն անկասկած իրենց վրա կրում են Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի ուղերձի ազդեցությունը, որով ԱՄՆ-ն կատարեց պատմական քայլ և գործադիր իշխանության մակարդակով ճանաչեց հայերի ցեղասպանությունը։ Այդ համատեքստում հատուկ ուշադրության է արժանի ինչ որ առումով աննախադեպ մի բան. Բայդենին շնորհակալություն է հայտնում ոչ միայն հայկական պետության ղեկավարությունն ու հայերը, այլ նաև մեկ այլ պետության, Ֆրանսիայի ղեկավարը։ Նախագահ Մակրոնը շնորհակալություն է հայտնում Բայդենին, ինչն իսկապես մեծ ուշադրության արժանի հանգամանք է։ Դրանով իհարկե Ֆրանսիան մի կողմից դրսևորում է իր առաքելությունը հայկական հարցի ոչ ֆորմալ դրոշակակրին բնորոշ վարքագից, մյուս կողմից, սակայն, փաստացի ընդունում, որ Սպիտակ տան ճանաչումից հետո այդ առաքելությունը կամ քաղաքական առաջնորդությունն օբյեկտիվորեն անցնում է Վաշինգտոնին, ինչին Փարիզը ոչ միայն չի ընդդիմանում, այլ նույնիսկ ողջունում է։ Սա իհարկե Ֆրանսիայի քաղաքականության մեջ մարդասիրական և արժեքային բաղադրիչների հիմնական ներկայության արտահայտում լինելուց զատ, անշուշտ պայմանավորված է նաև քաղաքական հանգամանքներով և խնդիրներով, որ Փարիզն ունի միջազգային քաղաքականության ներկայիս փուլում։ Դրանց մի շոշափելի մասի լուծումը Ֆրանսիան տեսնում է թերևս Վաշինգտոնի հետ ալյանսի վերականգնումով և սերտ գործակցությամբ թե եվրոպական, թե միջազգային քաղաքականության մեջ դիրքերի վերականգնումով։ Փարիզի համար Վաշինգտոնը թերևս առանցքային նշանակություն ունի եվրոպական ուղղությամբ թուրքական հավակնությունները զսպելու հարցում, հատկապես այն պարագայում, երբ բավականին նշմարելի է այդ հավակնությունների հանդեպ Եվրամիության առանցքային խաղացողի Բեռլինի լոյալությունը։ Այդ համատեքստում Ֆրանսիան ոչ միայն բարձր պետության երկրորդ դեմքի մակարդակով մասնակցում է ցեղասպանության 106-րդ տարելիցի միջոցառումներին, այլ նաև Ֆրանսիայի արտգործնախարարության պետքարտուղարը Երևանում հանդիպում է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարազատների հետ։ Ճնշումը ռեգիոնալ ռուս-թուրքական ձևաչափի վրա կարող է ուժեղանալ։ Ըստ էության, Փարիզը Բայդենին ուղղած Մակրոնի շնորհակալության թերևս ստանձնում է հայկական հարցի դրոշակակրի առաքելությունը Վաշինգտոնին, փոխարենը ստանձնում թերևս շատ կոնկրետ գործառույթ Կովկասի, մասնավորապես Արցախյան հարցի ուղղությամբ։ Որքանով է շոշափելի և հիմնավոր այդ տրանսֆորմացիայի առնչությամբ տպավորությունը, իհարկե պարզ կլինի ժամանակի ընթացքում, քանի որ իրողություններն անշուշտ փոխվում են շատ ավելի արագ։ Բայց թերևս այդ ամենով է նաև պայմանավորված Վաշինգտոնի ճանաչման առնչությամբ Ռուսաստանից հնչող տարաբնույթ դժգոհությունը։ Բանն այն է, որ ԱՄՆ-ի ճանաչումը որքան էլ չհնչի, տարօրինակ ամրացնելու է Թուրքիայի դիրքը Ռուսաստանի հանդեպ։ Միևնույն ժամանակ Ռուսաստանին չեն թողնում ձեռնունայն, առաջարկում են վերադառնալ Մինսկի խմբի ձևաչափ։ Պարզապես ռուսների համար հոգեբանորեն բարդ է կատարել այդ ընտրությունը, թեև քաղաքական առումով իրենք էլ թերևս պատկերացնում են դա չանելու բարդությունները։ Այդ միտումները Հայաստանի օգտին են առնվազն հարաբերականորեն։ Երևանից պահանջվում է չխանգարել դրանց, աշխույժ ընդառաջ գնալ պետք չէ, կարևորը չխանգարել չգնալ դրանց դեմ և շարունակելով աշխատանքը ռուսների հետ հանգիստ աշխատել նաև ԱՄՆ Ֆրանսիա ուղղությամբ։ Այդ իմաստով ուշադրության է արժանի Հայաստան Կիպրոսի պաշտպանության և Լիտվայի արտգործնախարարի այցերն ու հանդիպումները։ Ինչ ասաց Բայդենը և ինչ հասկանալ։ ԱՄՆ նախագահի կողմից հայոց ցեղասպանություն բառը լսելու էйֆորիայից 2 օր անց փորձենք սառը բանականությամբ հասկանալ, թե ինչ ասաց Ջո Բայդենը և ինչ կար թաքնված նրա ուղերձի տողերի արանքում։
Նախ կարևոր է, որ 1981 թվականից հետո ԱՄՆ նախագահի մակարդակով կրկին արտասանվեց Արմենիան գենոցիդ, հայոց ցեղասպանություն բառակապակցությունը նույն տեքստում երկու անգամ։ Դա հայկական պահանջատիրության երկարամյա ջանքերի արդյունք է, որտեղ մեծ դեր ունեն հատկապես ամերիկահայությունը, ՀԴ Սփյուռքի կառույցները եւ Հայդատը։ Հետևաբար Հայաստանի իշխանությունը կամ մեկ այլ քաղաքական կառույց իրավունք չունի դափնեպսակն իր վրա վերցնել։ Ոգևորության հետ միաժամանակ սակայն ուշադրություն դարձնենք, որ տեքստում որևէ խոսք չկա հայերի պատմական հայրենիքի, արևմտյան Հայաստանի մասին, այնինչ երկու անգամ կիրառվում է Օտոման, Օսմանյան արտահայտությունը։ Դա նույնն է, թե հայերի ցեղասպանությունը տեղի է ունեցել մի վայրում, որը կապ չունի մեր պատմական բնորանի հետ, այնինչ այստեղ ամենակարևորն այն է, որ հայերը ցեղասպանվել են իրենց պատմական հայրենիքում։ Ինչու եմ սրա վրա ուշադրություն դարձնում, քանի որ անտեսելով պատմական հայրենիքում ցեղասպանվելու փաստը, ամերիկյան դիվանագիտությունն իրականում մեզ չի տալիս պահանջատիրության հնարավորություն։ Ավելին, տեքստում բառ անգամ չկա Թուրքիայի մասին, հետևաբար մենք չենք կարող հենվել ԱՄՆ նախագահի տեքստի վրա եւ Օսմանյան կայսրության գործած հանցանքի համար հատուցում պահանջել Թուրքիայից։ Հաջորդ կետերից մեկն այն է, որ ԱՄՆ նախագահը ոչ ոքի չի մեղադրում ցեղասպանության համար։ Ուշադրություն դարձրեք։ Մենք վերահաստատում ենք պատմությունը, մենք դա անում ենք ոչ թե մեղադրելու համար, այլ որպեսզի այն, ինչ տեղի է ունեցել, էլ երբեք չկրկնվի։ Պատասխանատու չէ արդյոք այսօրվա Թուրքիան 1915-ի ցեղասպանության համար։ Ըստ ԱՄՆ նախագահի հայտարարության տրամաբանության ոչ։ Մեղադրանքից հրաժարվելու մտքին անմիջապես հետևում է հետևյալ տողը. Այսօր, երբ սկում ենք կորցրածի համար, եկեք նայենք դեպի ապագա, դեպի այն աշխարհը, որը մենք ուզում ենք կառուցել մեր երեխաների համար։ Մարդկայնորեն գեղեցիկ եւ հումանիստական խոսքեր են, որոնք սակայն հեռու են արդարադատությունից։ Այլ կերպ ասած, ափսոս, որ ձեզ կոտորել են մեկ դար առաջ, բայց եկեք չմեղադրենք եւ քայլենք առաջ, հաշտվենք անուն մեր երեխաների։ Սա է Բայդենի ամբողջ միտքը։ Չնայած դրան, ԱՄՆ նախագահի կողմից արված հայտարարությունը մեզ համար եւս մեկ կարևոր քայլ է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրում է Նայիրի Հոխիկյանը։ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի հարաբերությունները վերջին տասնամյակների ընթացքում գտնվում են ամենացածր կետում։ F-35 մարտական ինքնաթիռների ծրագրից Թուրքիայի պաշտոնական բացառումը եւ Բայդենի վարչակազմի դիրքորոշումը հայոց ցեղասպանության հարցում արդեն իսկ լուրջ լարվածություն են առաջացրել երկու երկրների փոխհարաբերություններում։ Այս ամենի վերջին կաթիլը կարող է լինել թուրքական պետական վարկառու Հալկ բանկի դեմ հարուցված դատական գործը, որն անձամբ ազդելու է Թուրքիայի նախագահի վրա, ով չի պատկերացնում, որ ԱՄՆ-ում այդպիսի հետաքննությունը չի կարող դադարեցվել միայն սպիտակ տուն զանգելով։ Եթե դա այդպես լիներ, մինչև Բայդենը, Դոնալդ Թրամփը կփորձեր այդ հարցը լուծել Ռեջեփ Թայիփ Էրդողանի համար։ Վաշինգտոնում խիստ խորացել է անվստահությունը Թուրքիայի նկատմամբ, հատկապես Էրդողանի անձի նկատմամբ։ Պաշտոնյաներն ու վերլուծաբանները, ովքեր նախկինում պաշտպանում էին «մենք երբեք չպետք է կորցնենք Թուրքիային» թեզով, կամ փոխել են իրենց տեսակետները, կամ դադարել են պայքարել, պաշտպանել Անկարայի շահերը, քանի որ այն համարում են բացարձակ անիմաստ։ Այլ կերպ ասած, Թուրքիան կորցրել է իր հիմնական ընկերներին Միացյալ Նահանգներում, անկամ Պենտագոնը, որը ժամանակին Թուրքիայի դիրքերը պաշտպանելու վերջին հենակետն էր, այս օրերին այլևս չի տեսնում եզրեր։ Դա չի նշանակում, որ Վաշինգտոնը դուրս է թողնում Թուրքիային իր ծրագրերից։ Որոշ վերլուծաբաններ կանխատեսում են երկկողմ կապերի երիտասարդացում Էրդողանի դարաշրջանի ավարտից հետո։ Բայդենի վարչակազմը սպասում են նման արդյունքի։ Ինչ վերաբերում է Հունաստանի շահերին, ապա Վաշինգտոնի եւ Անկարայի միջև հարաբերությունների սառեցումը հնարավորություններ եւ ռիսկեր է առաջացնում։ ԱՄՆ-ից ամբողջությամբ կտրված Թուրքիան, եթե ինչ-որ բան պատահի Էգեյան ծովում, ամբողջովին սանձարձակ կդառնա։ Հավանական է, որ Հունաստանը կստանձնի նոր դերակատարի դերը տարածաշրջանում և կպահանջի անվտանգություն կամ գործնական երաշխիքներ։